Շատ արագ Փյունիկի ֆուտբոլիստները, այսպես մի փոքր նույնիսկ օգտվելով մրցակցի սխալից, կարողացան 11 մետրանոց վաստակել և հիմա Էրիկ Վարդանյանը կարող է բացել խաղի հաշիվը։ Վարդանյան թե Մելիքսեթյան, հարված և գոլ, բացված է խաղի հաշիվը, Փյունիկը հաշվի մեջ առաջ է անցնում 1-0, նախորդ խաղի հակապատկերը ստացվեց, հիշում ենք, թե ինչպես Գանձասար Կապանի դեմ խաղում Փյունիկի ֆուտբոլիստները հենց առաջին րոպեին վաստ թողեցին գնդակ, և այսօր